Այսօր մենք ձեզ կներկայացնենք Արևմտյան Հայաստանի Հանրապետության 13-րդ տարեդարձի հռչակագիրը։ Հռչակագիր Արևմտյան Հայաստանի հայերու ազգային խորհրդի։ Սիրելի հայրենակիցներ, աշխարհի առաջադեմ մարդկություն, բնիկ ժողովուրդներ, Հայոց ցեղասպանությունը վերապրած հաջորդող սերունդներու համար հիմնանպատակ եղած էր հայապահպանումը, եւ որ 6 տասնամյակ հետո միայն հայ կյանքը արդ երկրի մեջ վերապրացավ եւ կանոնակարգեց իր գոյությունը։ Հայաստանի եւ Արցախի հանրապետությունների գոյությունը անգամը եւս հաստատեց այն իրողությունը, որ հայ ազգը ենթակա է ոչնչացման վտանգին, այնքան ժամանակ, որքան որ չէ զսպած եւ սահմանափակած իր նկատմամբ ոչ քաղաքակիրթ քաղաքականության վարողի ախորժակը։ Հայ ժողովուրդը ընդհանրապես եւ Արևմտյան Հայաստանի հայերը մասնավորապես կգտնվին քաղաքական սանդրանքներու սպառնալիքի տակ, որոնց դեմ մարտնչելու լավագույն զինամթերքը մեր մարդկային, գիտական, զինական եւ դիվանագիտական բարձրորակ կարողություններն են։ Աշխարհաքաղաքական ու միջազգային իրադարձություններու փոփոխությունները դրականորեն կնպաստեն հայկական ներազգային կյանքի մեջ նորանոր հառաջադիմական որակների ձևավորման։ Հիմնվելով համաշխարհայնացման դրական եւ բացասական դրույթներու վրա, Արևմտյան Հայաստանի հայերի համագումարը 2004 թվականին ի վեր ազգային խորհրդի հովանավորության ներքո իբրև գործադիր մարմին հանձնարարու է Արևմտյան Հայաստանի հայերու իրավունքների ամբողջական վերահաստատման համար, թե հողային եւ թե մարդկային առումով։ Արևմտյան Հայաստանի ազգային խորհուրդը աշխարհասփյուռ հայության մեջ գործող միակ ղեկավարությունն է, որի իրավական ու ռազմավարական առումով նոր ուղեգից կորթեգրե հայոց գերագույն հնապատակը իրականացնելու։ Նոր ուղեգիծը այն կողմնացույցն է, որու հիմամբ Արևմտյան Հայաստանի հայոց կարգավիճակը կզատորոշվի այսօրվա թույլ իրադարձություններ եւ որու շուրջ համախմբվելով վերջնականապես պիտի լուծենք մինչեւ օրս չլուծված հիմնախնդիրը։ Ուստի ձեր ուշադրությանը կհանձնենք Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդի հռչակագիրը, որտեղ հստակորեն բնութագրված է հայոց նոր վահանը։ Արևմտյան Հայաստանի հայերու ազգային խորհուրդը, արտահայտելով Արևմտյան Հայաստանի հայոց կամքը ու գիտակցելով իր պատասխանատվության խիստ կարևորությունը իր ժողովրդի հանդեպ, զոր կառնչվի անոնց իղձերու իրականացման եւ խեղաթյուրած արդարության վերականգնման գործընթացին։ Հանդես կգա հրապարակելու հետեւյալ որոշումը, ելնելով միջազգային հետեւյալ հանգամանքներու վրա։ Առաջին. ՄԱԿ-ի մարդու իրավանց համընդհանուր սկզբունքներուն։ Երկրորդ. Միջազգային իրավունքի հանրածանոթ չափանիշներուն։ Երրորդ. Արևմտյան Հայաստանի հայերու ինքնորոշման իրավունքի կիրառման անհրաժեշտության, որ պահանջված է ազգային խորհրդի կողմեն 2004 թվականի դեկտեմբերի 17-ին։ Կհրճակե աշխարհասփյուռ հայության լիիրավ պետական կառուցմի մստեղծումը, այսինքն Արևմտյան Հայաստանի կառավարության կազմության սկիզբը։ Սույն կառավարության ձևավորման երաշխիքները հաստատած են հետևյալ որոշումներով։ Հոդված առաջին. 29 դեկտեմբեր 1917 թվական Ռուսաստանի հրամանագիրը, որը կճանչնա Արևմտյան Հայաստանի անկախությունը։ Ռուսյո ժողովրդական պատվիրակներու խորհուրդը լույս կնծայե Թրքահայաստանի վերաբերող հրամանագիրը 1917 թվական դեկտեմբերի 31-ին։ Պրավտայի թիվ 227-ի մեջ։ Երկրորդ. Երկրորդ հունվար 1918 թվական Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդի դիմումը, ներկայացած ֆրանսիական կառավարությանը, ճանաչելու Արևմտյան Հայաստանի անկախությունը։ Երրորդ. 10 օգոստոս 1920 Սևրի դաշնագիրը եւ ԱՄՆ նախագահ Ուիլսոնի իրավարար վճիռը 22 նոյեմբեր 1920 թվական եւ մինչ օրս վավերական ու իրենց իրավաբանական ուժը չկորցված միջազգային փաստաթուղթերու ՏԴՅՌ եւ ՏՖԱԿՏՕ գոյության Արևմտյան Հայաստանի վերաբերյալ։ Կնշենք հետեւյալ կարևոր ամսաթիվերը. 1920 Սան Ռեմոյի խորհրդաժողով 1920 ապրիլ 24 Սևրի դաշնագրի ստորագրումը Արևմտյան գերտերությունների կողմեն 1920 թիվ մայիս 11
Սևրի դաշնագրի հանձնումը թրքական կառավարության 1920 թիվ օգոստոսի 10 Սևրի դաշնագրի ստորագրումը Թուրքիա կողմեն 4 14 դեկտեմբեր 1960 ՄԱԿ-ի ընդհանուր ժողովի որոշումը գաղութային ժողովուրդներու եւ երկիրներու անկախության արտոնության հայտարարության հիմնամբ Արևմտյան Հայաստանի հայերը իբրև բնիկ ժողովուրդ իրենց ինքնորոշման իրավունքի տերերն են համաձայն ՄԱԿ-ի ընդհանուր ժողովի կողմէ ընդունած հայտարարության 2007 թվականի սեպտեմբերի 13-ին Բնիկ ժողովուրդները ինքնորոշման իրավունք ունին որը հիման վրա անոնք ազատորեն կորոշեն իրենց քաղաքական կարգավիճակը եւ ազատորեն կապահովեն իրենց տնտեսական ընկերային եւ մշակութային բարգավաճումը 7.2 Արևմտյան Հայաստանի հայոց իրավունքների ապահովումն ու իրականացումը կարելի է միայն Արևմտյան Հայաստանի կառավարության հովանավորությամբ։ Ամեն ակսուարած հայու շարավիղի իրավունքն է վերադառնալու իր պապենական հայրենիք ու բարգավաճելու այնտեղ։ Հայ ազգային խորհուրդը կհրավիրի արտաքին աշխարհի ուշադրությունը, մասնակցելու Արևմտյան Հայաստանի պատմական տարածքներու ճանաչմանը իր նահանգներով, ներառյալ Ուիլսոնյան սահմանները եւ ընդունելու զայն իբրև անհերքելի իրողություն 1894-1923 թվականներ թուրքական հաջորդական իշխանությունների կողմեն Անատոլիայի եւ Արևմտյան Հայաստանի մեջ գործադրած ցեղասպանության հետևանքով ոչնչացված եւ իրացված են բռնությամբ ակսորած հայերու գոյքերը որոնց համար կպահանջվի վերադարձնել Արևմտյան Հայաստանի կառավարությանը իբրև միակ հեղինակավոր իշխանություն Հոդված 3 Արևմտյան Հայաստանի կառավարության կազմությունը տարագիր հայոց կարգավիճակի ծնունդն է։ Ուստի, հարկ է նկատի ունենալ հետևյալ սահմանումները։ Առաջին, Արևմտյան Հայաստանի կառավարությունը կկազմի Արևմտյան Հայաստանի հայերու ազգային խորհրդի падգամավորներու կողմէ։ Կառավարությունը օժտված է նաև պետական իշխանության գերակայությամբ եւ լիազորությամբ։ Արևմտյան Հայաստանի հայոց անունով պաշտոնապես հանդես գալու իրավունքը կպատկանի բացառապես Արևմտյան Հայաստանի կառավարությանը։ Աշխարհասփյուռ հայությունը Արևմտյան Հայաստանի քաղաքացիության իրավունք ունի։ Արևմտյան Հայաստանի քաղաքացիները կգտնվին անոր պաշտպանության եւ հովանավորության ներքո։ Արևմտյան Հայաստանի կառավարությունը կապահովե իր քաղաքացիներու ազատ եւ իրավահավասար զարգացումը։ Անկախ անոնց ազգային, ցեղային եւ դավանական պատկանելությունն է։ Արևմտյան Հայաստանի կառավարությունը հանրային անվտանգության պահպանման համար կստեղծի համապատասխան մարմիններ եւ կառավարական կառույցներ։ Արևմտյան Հայաստանի կառավարությունը իբրև միջազգային իրավունքի ենթակա անմիջապես հարաբերություններ կհաստատի այլ պետություններու եւ ազգային պետական կազմավորումներու հետ։ Կմասնակցի միջազգային կազմակերպությունների գործունեություններուն։ Հոդված 4 Արևմտյան Հայաստանի ազգային խորհուրդը կհանձնարարի Արևմտյան Հայաստանի կառավարության միջազգային հայտարարություններու եւ պայմանագրերու ընդունման միջոցով հաստատել, որ Արևմտյան Հայաստանի հարստությունը, հողը, ընդերքը, օթային տարածությունը, ջրային եւ այլ բնական պաշարները, տնտեսական, մտավոր Եվ պատմամշակութային կարողությունները Արևմտյան Հայաստանի հայերու սեփականությունն են։ Արևմտյան Հայաստանի հարստության տիրապետման, օգտագործման եւ տնօրինման կարգը կորոշվի Արևմտյան Հայաստանի կառավարության օրենքներով։ Արևմտյան Հայաստանի կառավարությունը Թուրքիո հանրապետության մեջ նաեւ ունի ազգային հարստություն, որոնց կարգին ոսկեի պաշարներու, ալմաստի եւ արտարժութի հիմնադրամներու մասնաբաժնի իրավունքն է։ Արևմտյան Հայաստանի կառավարությունը իր տիրապետության տակ գտնվելիք ամբողջ տարածքին վրա ապահովելու է խոսքի, մամուլի եւ խղճի ազատության, օրենսդրական, դատական եւ գործադիր իշխանությունների իրավահավասարություն, ինչպես նաեւ Արևմտյան Հայաստանի տարածքի վրա տեղակայելիք իրավապահ մարմիններու եւ զինյալ ուժերու ապակհաղաքականացում։ Արևմտյան Հայաստանի կառավարությունը կհրճակի հայերենը որպես պետական լեզու, ընդունելով արևմտահայերենի եւ արևելահայերենի համազոր օգտագործումը։ Կառավարության պաշտոնական գրագիտության լեզուն
կհրճակե, կհայտարարե արեմտը հայերենը։ Կառավարությունը կստեղծե կրթական, գիտական և մշակութային սեփական համակարգ։ Արևմտյան Հայաստանի կառավարությունը կսատարե Արևմտյան Հայաստանի և Թուրքիո մեջ կատարած ցեղասպանության ճանաչման գործին համաձայն հայ ազգային խորհրդի հայտարարության։ Սոյն հռչակագիրը հիմք կծառայի ազգային խորհրդի համար ժամանակավոր նշանակելու և հաստատելու Արևմտյան Հայաստանի կառավարության լիազոր ներկայացուցիչ միջազգային կառույցներու մեջ որոշում կայացնելու իրավունքով։ Ուստի կոչ կնենք ձեզի հայեր, Արևմտյան Հայաստանի Հանրապետության, Ջավախքի, Արցախի և թե աշխարհասփյուռք հայերին մասնակցել կառավարության գործունեությանց ձեր գիտելիքներով, հմտություններով և մասնագիտություններով։ Արևմտյան Հայաստանի հայերու ազգային խորհուրդ, Ֆրանսիա, Փարիզ, 4 փետրվար 2011 թվական։